Հանրապետության 3-րդ քաղաքում օրակարգային խնդիրներից մեկը ժամանցի բարեկարգ կենտրոնների բացակայությունն է։ Այս հարցը մտահոգում է բոլոր սերունդների ներկայացուցիչներին։ Խնդիրն առավել օրհասական է քաղաքի ոչ այնքան կենտրոնական և ծայրամասային թաղամասերում։ Այս իմաստով լավ օրինակ է ազատամարտիկների պուրակը, որը թեև բոլոր ժամանակներում վանաձորցիների համար եղել է սիրելի վայր, միևնույնն է արդեն կորցրել է իր նշանակությունը, հետսհետե նվազել է այստեղ այցելողների թիվն ու այն այժմ դասվում է լքված վայրերի շարքին։ Նույն վիճակն է նաև քաղաքի երկու գետնանցումներում, որոնք էլ հենց տանում են ազատամարտիկների պուրակ, տարածքները հիմա ավելի շատ աղբավայր են հիշեցնում։ Կարևորելով Լոռու մարզկենտրոնում ժամանցի վայրերի առկայությունը և հատկապես փոքրիկների համար համապատասխան պայմաններ ստեղծելու անհրաժեշտությունը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որդին Վահե Կարապետյանը իդեմս ընտանիքի հանձն է առել իրականացնել ազատամարտիկների պուրակի բարեկարգման լայնածավալ աշխատանքներ։ Նշված հատվածներում լռությանն ու անտարբերության այժմ փոխարինել են շինարարական ձայներն ու վստահությունը, որ կարճ ժամանակ անց ազատամարտիկների պուրակը կվերագտնի երբեմնի տեսքը ժամանակակից մատուցմամբ։ Շինհրապարակում տեղադրված ցուցանակները օր առաջ յուրաքանչյուր այցելուի հիշեցնում են, թե որքան է վերափոխվելու այգին։ Կարապետյանների ընտանիքի որոշմամբ հիմնովին կբարեկարգվի պուրակ բերողանցումը, կկառուցվի մանկական իր տեսակի մեջ մարզում բացառիկ խաղահրապարակ, կտեղադրվեն նստարաններ, կբարեկարգվեն և կկանաչապատվեն պուրակի բոլոր հատվածները։ Թաղամասի բնակիչները և ոչ միայն անհամբեր սպասում են աշխատանքների ավարտին, հիմա ստիպված չեն լինի ժամանցի վայրեր փնտրել, ավելին ստեղծվող հնարավորությունները թույլ կտան նաև ուրիշներին հյուրընկալել։ Բավականին հետաքրքիր է վանաձորցիներից համար, երիտասարդները վանաձորում ժամանցի անցկացնելու հետ կապված բազմաթիվ խնդիրներ ունեն։ Նախ առաջերթին քաղաքը կմաքրվի և քաղաք կստանա գեղեցիկ տեսք, կստեղծվեն նոր ժամանցի վայրեր, որոնք երիտասարդների համար այս պահին ինձ թվում է վանաձորում շատ են պակասում։ Հենց մեկը ինձ համար և իմ ընկերների հետ շփում անցկացնելու, ժամանակ անցկացնելու հիանալի և լավագույն միջոցներից մեկն է ինձ թվում է։ Քաղաքին ավելի լավ տեսք կբերի, նաև խաղահրապարակները, որոնք կառուցվում են փոքրիկների համար, նոր ժամանցի վայր կդառնա և մեծերի համար և փոքրերի համար։ Երեխաների մասին խոսք չունեմ ասելու, պետք է անհրաժեշտ, ոչ թե պետք է անհրաժեշտ։ Նախաձեռնողների վստահեցմամբ և դատելով շինաշխատանքների նախնական պլանից կարելի է ենթադրել, որ վանաձորյան այս անկյունը շուտով վերածվելու է հնի և նորի խորհրդանիշ հիշեցնող ժամանցի հանրապետությունում բացառիկ վայրի։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։